Հոկտեմբերի 9-ից մեր հեռուստաընկերության տնօրենը կալանավորված է եւ այս ընթացքում մի շարք մտավորականներ, գործարներ, բժիշկներ, հոգեվորականներ պատկառելի խմբով մոտ 5 տասնյակ դատախազության անձնական երաշխավորությամբ միջնորդություն էին ներկայացրել խափանման միջոց կալանքը փոխելու վերաբերյալ, մերժվել են նոյեմբերի 6-ին 2-ի 120 հոկանոց կոլեկտիվը նաեւ բաց նամակով դիմեց ձեզ։ Մի քանի օր անց մոտ 2 տասնյակ լրատվամիջոցների ղեկավարներ, խմբագիրներ եւս բաց նամակով դիմեցին ձեզ որպես Նոր Հայաստանի ղեկավարին եւ կարծես թե արձագանք չեն ստացել։ Հիմա այս մարդիկ ժողովուրդ են, որևէ արժեք կա իրենց խոսքի մեջ։ Ես չեմ ուզում այսպես հայտարարություն անել, որը ձևով ընկալվի նախաքննության վրա ազդեցություն, բայց այն տեղեկատվությունը որ արկա է, նաև այդ տեղեկատվության մի մասը հրապարակային տեղեկատվություն է, տալիս է հիմքեր ասելու, որ այս գործում մենք կարող ենք առնչվել շատ խոշոր կոռուպցիոն խաչմերուկի հետ։ Պարոն վարչապետ, իրականում Սամվել Մարիապետյանի հետ կապված որևէ կոռուպցիոն խաչմերուկ չկա։ Դրանում կարելի է համոզվել համադրելով ընդամենը մի քանի փաստ։ Առաջին, Սամվել Մարիապետյանը մեղադրվում է 2008 թվականին իբր տեղի ունեցած մեկ կոնկրետ գործով կաշառքին օժանդակելու մեջ։ Կրկնում եմ, մեկ, ոչ թե բազմաթիվ եւ տարբեր, այլ միայն մեկ։ Ընդ որում հանրությանը հայտնի են թե ենթադրյալ կաշառատուն եւ թե ենթադրյալ կաշառք ստացողները։ Սիլվա Համբարձումյանն էր հայտարարել իր հայտնի ասուլիսում։ Երկրորդ, Սամվել Մարիապետյանի մեղադրանքի մեջ շարադրված է բացառապես ասված դրվագը։ Հետևաբար ոչ մի ուղղակի կամ անուղղակի կապ որևէ այլ ենթադրյալ կաշառքի կամ որևէ կոռուպցիոն երևույթի հետ լինել չի կարող, պարզապես անդրամաբանական է։ Եվ երրորդ, չնայած նրան, որ Մարիապետյանը մեղադրվում է կաշառքին օժանդակելու մեջ միայն, բացի նրանից այս պահին ներկայացվող դրվագով որևէ այլ մարդու մեղադրանք չի առաջադրվել։ Այն հանգամանքը, որ Մարիապետյանը արդեն մոտ 1 և կես ամիս կալանքի տակ է, բայց այլ մեղադրյալ չկա, վկայում է այն մասին, որ այս գործում ոչ միայն գործ չունենք հնարավոր խոշոր կոռուպցիոն խաչմերուկի հետ, այլ նույնիսկ այդ մեկ կոնկրետ ենթադրյալ կաշառքի գործով որևէ հստակ ապացույց չկա։ Կարելի է արդյոք այս փաստերի համադրության արդյունքում հանգել եզրակացության, որ վարչապետի պաշտոնակատարին կամ թերի է զեկուցվում իրականությունը, կամ զեկուցում է այնպես, ինչպես զեկուցողին է հարմար։ Նույն պնդումը կարելի է անել նաև վարչապետին ուղված բաց նամակների բովանդակությանը վարչապետի տեղեկացվածության մասով։ Թե հայկական երկրորդ հեռուստալիքի անձնակազմի, թե ԶԼՄ-ների ղեկավարների բաց նամակների մեջ և թե մոտ 5 տասնյակ մտավորականների անձնական երաշխավորություններում խոսք է գնում ոչ թե գործի կարճման կամ չբացահայտման մասին, այլ ընդհանրապես Սամվել Մարիապետյանի խափանման միջոց կալանքը մեկ այլ խափանման միջոցով փոխարինելու մասին, որը ոչ մի կերպ չի կարող խանգարել պատկան մարմիններին որևէ կոռուպցիոն խաչմերուկի բացահայտման գործում, եթե այդպիսին իհարկե կա։ Ինձ հետ հանդիպման ժամանակ ասվել էր, որ լրատվամիջոցի հաշիվների վրա կալանք է դրված, ես այդ հարցով հետաքրքրվեցի, ինձ ասացին, որ լրատվամիջոցի ոչ մի հաշվի վրա կալանք դրված չի։ Հաշիվ դրված է որպես մեղադրյալ ներգրաված անձի հաշիվների, կալանք դրված է որպես մեղադրյալ ներգրաված անձի հաշիվների վրա։ Իրականությունն այլ է, պարոն վարչապետ։ Ձեզ ներկայացվել է ոչ թե հեռուստաընկերության հաշիվների կալանքի մասին տեղեկատվություն, այլ Սամվել Մարիապետյանի անձնական հաշիվների, որոնցից տարիներ շարունակ ուղիղ ֆինանսավորվում էր հեռուստաընկերությունը։ Ավելին, վարչապետի աշխատակազմ և գլխավոր դատախազություն ներկայացվել են նաև այդ ուղիղ փոխանցումները հավաստող բոլոր փաստաթղթերը։ Իսկ առհասարակ վարչապետը ցավում է, որ ընդհանրապես որևէ մեկին կալանքի տակ են վերցնում։ Ես շատ ցավում եմ, որ ընդհանրապես այդպիսի պրակտիկա կա, որևէ մեկին կալանքի են վերցնում, բայց դա նաև օրինականության հաստատման ճանապարհին անխուսափելի բան է։ Իրականում, պարոն Փաշինյան, որևէ մեկի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելը պետք է կիրառվի միայն ծայրահեղ դեպքերում և բացառապես դրա համար նախատեսված հիմքերի և պայմանների առկայության պարագայում։ Ցանկացած այլ դեպքում դա ոչ միայն չի նպաստում օրինականության հաստատմանը, այլ այդ նույն օրինականությունն անտեսելու ցցուն օրինակ է։ Վարչապետն իր ասուլիսում նաև հույս հայտնեց, որ լրատվամիջոցները հեղափոխությունից հետո իրենց հարմարավետ են զգում առնվազն խոսքի ազատության մասով։ Հույս ունեմ, որ հեղափոխությունից հետո Հայաստանի լրատվամիջոցները իրենց հարմարավետ են զգում առնվազն խոսքի ազատության
առումով։ Ռետորական հարց վարչապետի պաշտոնակատարին Հայաստանի խոշորագույն հեռուստաընկերություններից մեկի անձնակազմից եւս մեկ անգամ։ Իսկ ինչ է, եթե ոչ ճնշում ազատ խոսքի նկատմամբ հեռուստաընկերության ղեկավարին կալանավորելը։ Ինչ է, եթե ոչ ճնշում հեռուստաընկերության վրա հեռուստաընկերության ղեկավարի անձնական հաշիվների վրա կալանք դնելը, որոնցից տարիներ շարունակ սնվում էր հեռուստաընկերությունը։ Ռետորական հարցին նույնքան ռետորական պատասխան կա, դարձյալ հարցի տեսքով։ Իսկ ուրիշ ինչ պետք է լիներ, որ ճնշում համարվեր ազատ խոսքի նկատմամբ։ Հայկական երկրորդ հեռուստաալիք, լրաբեր։